Եկեք միասին փորձարկենք այս գել ֆիլլերը, Beauty Lab շարքին է պատկանում կնճիռների դեմ, ուրեմն 12270 արտիկուլով, Հաբերդիկ ֆիրմայից եմ ձեռք բերել, նայեք ինչ հետաքրքիր տարբերակ է եւ մենք միասին հիմա փորձարկելու ենք։ Բայց նախքան այդ մի փոքր ինֆորմացիա իր մասին ձեզ տրամադրեմ, ուրեմն այդ այն ապահովում է լիֆթինգ արդյունքը ընդամենը 20 վայրկյանում, այն անմիջապես հարթեցնում է մաշկի հյուսվածքը, լրացնելով եւ հարթեցնելով մանր կնճիռներ եւ ստեղծում է խոնավեցնող պատնեշ, պահպանելով օպտիմալ ուրեմն հիդրոհավասարակշռությունը ամբողջ օրվա ընթացքում։ Այսպիսի հետաքրքիր գեղեցիկ փաթեթավորում այն ունի։ Ինտենսիվ ուրեմն խոնավեցնում է մաշկը, դարձնելով այն ավելի հարթ եւ փափուկ, վերականգնում է մաշկի ամրությունն, առաձգականությունը, ուրեմն կանգնում է մաշկի խոնավության հավասարակշռությունը, դեմքին հաղորդում է բնական փայլ, թեթև հյուսվածքն արագ ներծծվում է չթողնելով կպչունության զգացողություն, հիալուրոնթթվի եւ կերամիդները աշխատում են համալիրում, ստեղծելով պատնեշ շեշտ, որը ուրեմն պատնեշային շեշտ, որը ուրեմն կանխում է խոնավության կորուստը, հարթեցնում է դեմքի օվալը եւ մանր կնճիռները։ Իսկ միրոտամուսի եւ բոգի մսվածքները ամենաուժեղ հակաօքսիդիչ պաշտպանություն են մաշկի վաղաժամ ծերացումից, նույնիսկ սթրեսի ենթարկվելիս։ Ուրեմն Beauty Lab մաշկի խնամքը շարք է, որի հետ դուք միշտ ժամանակակից եք, հակաթարթային ազդեցության միջոցները մաշկին տալիս են բնական փայլ եւ դարձնում այն կատարյալ վայրկյանների ընթացքում։ Մի քանի 50 մլ է։ Եկեք միասին փորձարկենք։ Իմ արդեն մաքուր մաշկին։ Հիմա միասին փորձարկենք, որ հասկանանք ինչ էֆեկտիվություն է տալ այսպիսին է։ Ահա, այսպիսի հետաքրքիր երանգ ունի։ Ինչ էլ անուշ բույր ունի։ Ես հիմա այն տարածեմ իմ դեմքին։ Հետաքրքիր հյուսվածք ունի։ Անուշաբույր է։ Ահա։ Օ, ինչ փափուկ է։ Ես դեռ հələ շատ օգտագործեցի։ Այսինքն ինքը այնքան խիտ է, որ կարող եք բավականին քիչ իրեն օգտագործել։ Օհո, այնպիսի հարթություն է զգում դեմքիդ վրա, փափուկ, նրբություն է տալիս քեզ։ Ոյ, շատ անուշ բույր ունի բավականին, դա էլ առավել է ինձ գրավում։ Ահա։ Դե արդեն կարծում ես լույսի տակ երևում է դեմքիս փայլը։ Հիմա ինքը արագ կներծծվի և իր էֆեկտիվությունը արդեն կտա։ Այսքան էլ այս տարբերակի մասին նշեմ, որ ինչ-որ տարիքային սահմանափակում ես չգտա, չկար կայքում։ Beauty Lab-ի այս հետաքրքիր տարբերակը։ Լինքը նկարագրության բաժնում եք ուրեմն գտնելու, իսկ դուք չեք մոռանում բաժանորդագրվել իմ ալիքին եւ տարածել վիդեոն, որպեսզի ընթացքում հետագայում ձեզ համար էլ ավելի հետաքրքիր վիդեոներ գտնեք։ Ահա, սա էլ այս հրաշքը։ Առայժմ։